դիտուն արդեն ունակի ցոցաբերություն նշանակի ունի։ Այստեղ ուղղակի մի հարց եմ ունենալ հասկանալի, պաշտպանական ուժը նախորդ դատարանների ընթացքում հասկացած էր որ նշված ցոցաբերության եզրակացությունը նաև այն առումով նկատելու իրական դատարանության առումով ծառայությունը երրորդ մասը հստակ ուղղագրել է որ պետք է նշված որոշակի հարցեր պատասխանել նաև դատարանության բնակավայրի ցոցագետը այլ ոչ թե դատաօգեմանական այս առումով հնարավոր չէ կոնկրետ հաստատ այսինքն ցոցակերությունը կատարել է դատաօգեմանական ցոցակերություն մեթոդների կիրառման հիմնարարության առումով կա քրտինակի նշանակելու համամիտը կանգնեցինք իրավական կիրառմեջ քանի որ օրենսդրյալ քաղաքացիականի դիտումը շուտ է կամ անհրաժեշտ է ասել որ դիտուցը կանգնի ապահովելու օգերեկոնիկան համարվում է կարող անձի Gracias.